pare pare gamner. I say no da, so den stelzets. Biditzen zankev urache lang, I sor man mech. Uzetzi kitch me dar per demon a steam vor besi de snek yer ginka, yev ancham ambode, ayo ansrev ner kitch me gukan hima, kishere shat kesh ansrev ner potorik ner, paitz ter, ait hurricane vor gespasen, uragi Louisiana item vor guka, ankam me yeves, Noren meg mer açkero deroche vrage tartsnen gev im mer zorutyun ir khoskin mechne amen or ir khoskov gnorokvink amen or ir khoskov gzoranank ayo yepo lurer medikneng amen desak lurer kesh lurer aveli kesh lurer yev aveli kesh lurer pach yepo deroche khoskin gertank amen der amen kulukneru mechte magkitnenk vor der mez gkachalere ir khoskov Եվ երեք ես պեպր անունով ընգերույիմ ունիմ, որ շատ կսիրեմ զինքը, երեք առաջին անգամը լալով այս վեց ամսվան մեջ գրծանք իրարու հետ լանչ ուդել, եմ հոս նստած ադենիս, եպ որ իրար գկաչալեր էին, ինքը ինձի երեք տվավ համարներ, որբեսի գարտամ ես ալ ուրախությունով երբ որ գարտացի, ըսի որ ճիշտ դերոջ մեներ, քանի որ գսե որ դերը մեզի գխոսի որ, երբ որ փոթորիկներ գուքան, ինքը մեզի հետ է, մեզ բիդի չի լքե, եւ համարները, բողոս արաքյալի համարները, երբ որ գարտացի, հոս գսե, երկրորդ գորընթացիս, չորրորդ գլխում մեջ, եւ յոթերորդ համարը, այսօր բողոս արաքյալի խոսքերը մեզի համար է այսօր, արդ մենք այս քանցը հողի ամաններու մեջ ունինք, որբեսի զորության առավելությունը աստուծմելա եւ ոչ թե մեզմե ամեն գոմենե վշտացած եք բայց ները ինգած չեք գարոդյալ եք բայց հուսահատած չեք հալածված եք բայց երեսեցկված չեք վարձկված եք բայց գործված չեք ամեն ադեն Հիսուսի մահը մեր մարմիններու մեջ կգրենք որբեսի Հիսուսի գյանքնալ մեր մարմիններու մեջ հայտնվի։ Երբ որ գարտացի անչափ քաչալերվեցա, որ այո, վիճակները կանցնինք, որ այո, փոթորիկներ, թե փոթորիկներ թուրսեն, փոթորիկներ մեր մեջ են, եւ նեղություններ, որ գտեսնենք մեր չորս կողմը կամ մենք մեջ են գկալենք, քիդնալով որ, այո, այս նեղություններ ունինք, կարոդյալ ենք, այո, բայց ինգած ենք, այո, բայց հուսահատած չենք, այո, վարձկված չենք, դերը մեզի հետ է, իր զորությունը գսե, մեր դգարության մեջ կհայտնվի, երբ որ ուրիշներ գտեսնեն դերոջը զորությունը մեր մեջ, այն ադեն իրենք հալ գկաչալերվին, դերոջը խոսքը չի փոխվի, այսօր ինչ վիճակներում մեջ որ ես թուն կամ ես, Նորեն դերոջը խոսքով գրնանք զորանալ, գրնանք մեր միտքերը թարցնել իր խոսքին վրա եւ գսե պիտի դա մեզի գադարյալ խաղաղություն։ Եսայա 26:3 գսե որ, երբ որ մեր միտքերը դերոջը վրա թարցնենք, ինքը մեզի պիտի ոչ թե միան խաղաղություն, հաբա գադարյալ խաղաղություն, perfect peace, երբ որ մեր միտքերը իր խոսքով լեցնենք, եւ այսօր Քաչալերվինք, որ դերը մեզի հետ է, դարբերություն չներ, ուր որ ենք, ուր որ ենք, իր աչկերը մեր վրա է, երգինքները, երգիրը ինքը գկարավարե, եւ այսօր գսե որ, այո, թեպետ մենք վշտացած ենք, բայց ները ինգած չենք, գարոդյալ ենք, բայց հուսահատած չենք, քաչալերենք սիրար դերոջ խոսքով, որդեմ ամեն սալ բետք ունին կաչալերության ամեն ադեն և դերը մեզի իր խոսկը գրգեր է, որբեսի մեզի մեծ կաչալերությունը լա այսօր։ Դերը օրդնեցեզ այսօր ուր որ եք։